Սիրելի ծնողներ, եկեք մի պահ կանգ առնենք ու պատկերացնենք մի սովորական երեկո ձեր տանը։ Դուք խոհանոցում եք, հոգնած օրվանից հետո պատրաստում եք ընթրիք, հայրիկը նստած է հեռուստացույցի առջև, իսկ երեխաները սենյակում, հեռախոսները ձեռքներում, ամեն ինչ հանգիստ է թվում, ճիշտ է։ Բայց հենց այդ պահին աննկատ մի փոքրիկ հաղորդագրություն է գալիս ձեր 10-ամյա աղջկան կամ տղային։ Ահա հետաքրքիր խաղ, բոլոր ընկերները արդեն խաղում են։ Եթե միանաս, անվճար կստանաս սուպեր սկիներ։ Երեխան ժպտում է, սեղմում է հղումը։ Մի քանի վայրկյան անց էկրանին հայտնվում է շնորհակալություն, դու մասնակցում ես։ Թվում է ոչինչ չի պատահել, բայց իրականում արդեն ուշ է։ Հաջորդ օրը դուք նկատում եք, որ ձեր բանկային հաշվից անհետացել են գումարներ։ Փոստը լցված է կեղծ նամակներով։ Երեխայի հեռախոսը սկսում է ինքնաբերաբար ուղարկել հաղորդագրություններ ձեր բոլոր ծանոթներին, խնդրելով օգնություն կամ գումար։ Եվ ամենասարսափելին, երեխան լռում է, ամաչում է ասել, թե ինչ է արել, որովհետև վախենում է, որ դուք կզայրանաք։ Սա հեքիաթ չէ, սիրելի ծնողներ, սա ամեն օր պատահում է հազարավոր ընտանիքներում, հենց մեր երկրում, հենց մեր թաղամասերում։ Ինտերնետը գայլ չէ, որ ատամներ ցույց տա, այն գալիս է ժպիտով, խոստումներով, անվճար բաներով, եւ երեխաները, որոնց ուղեղը դեռ չի հասկացել, թե որտեղ է վտանգը, առաջինը ընկնում են թակարդը։ Դուք, որպես ծնող, այդ պահին միակ պատնեշն եք, ոչ թե խիստ արգելքներով, որոնք հաճախ հակառակ արդյունք են տալիս, այլ սիրով, բայց խոսակցությամբ։ Ամեն օր հարցրեք ձեր երեխային, ինչ հետաքրքիր բան ես տեսել այսօր ինտերնետում, ով է ուղարկել այդ հաղորդագրությունը։ Եթե մի բան խոստանան անվճար, ինչ կանես։ Թույլ տվեք երեխային ինքը պատմի, առանց վախի, որ կդատեք։ Եվ ամենակարևորը, մի թողեք երեխային մենակ այդ աշխարհում։ Ստուգեք հեռախոսը, ոչ գաղտագողի, այլ միասին նստած, տեղադրեք ծնողական վերահսկողություն, սահմանափակեք ժամանակը, բայց ամենակարևորը, եղեք նրա ընկերը, որին կարող է ամեն ինչ պատմել, որովհետև մի օր, երբ երեխան հասկանա, որ դուք կողքին եք, ոչ թե որպես դատավոր, այլ որպես պաշտպան, նա ինքը կսկսի ասել. «Մամ, պապ, սա կասկածելի է թվում, եկեք միասին նայենք», եւ հենց այդ պահին դուք կհաղթեք, ոչ թե ինտերնետին, այլ վախին, որ երեխան մենակ է մնացել։ Զգոնի եղեք, սիրելի ծնողներ, ձեր ուշադրությունն ամենաուժեղ պաշտպանությունն է, եւ եթե այսօր միայն մեկ անգամ ավելի շատ խոսեք երեխայի հետ, դա կարող է փրկել ամեն ինչ։ Եկեք շարունակենք այդ երեկոն ձեր տանը, բայց հիմա երեխան արդեն խորասուզված է համացանցային խաղի մեջ։ Էկրանին գունավոր աշխարհ է։ Օրինակ, Roblox-ում ընկերների հետ միասին կառուցում են քաղաքներ եւ խաղեր, Fortnite-ում կռվում են միմյանց դեմ, Minecraft-ում ստեղծում են իրենց երազանքների աշխարհը, կամ Among Us-ում փորձում են գտնել դավաճանին։ Թվում է ինչ հրաշալի է, երեխան շփվում է, սովորում է թիմով աշխատել, զվարճանում է, բայց հենց այդ գունավոր աշխարհի ետևում թաքնված են շատ իրական վտանգներ, որոնք հիմա էլ ավելի են մեծացել։ Պատկերացրեք ձեր 11-ամյա որդին կամ աղջիկը Roblox-ի կամ Minecraft-ի զրույցի մեջ խոսում է ընկերոջ հետ, ով ասում է. «Ես էլ եմ նույն դասարանում սովորում, բայց մյուս դպրոցում, եկ միասին խաղանք, քեզ անվճար կտամ հազվագյուտ իրեր»։ Երեխան ուրախանում է, շարունակում է խոսել։ Հետո ընկերը առաջարկում է անցնել մեկ այլ հավելված, որտեղ վերահսկողությունը շատ ավելի թույլ է։ Այդ ընկերը կարող է լինել մեծահասակ մարդ, ով դանդաղ սկսում է վստահություն ձեռք բերել, հետո խնդրում է անձնական լուսանկարներ, տեսանյութեր կամ նույնիսկ հանդիպում առաջարկում։ Վերջին տարիներին, երբ երեխային սպառնում են տարածել անձնական նյութեր եւ գումար են պահանջում, շատ են աճել, եւ հենց Roblox-ը, Fortnite-ը կամ Minecraft-ը հաճախ են դառնում այդ վտանգի սկիզբը։ Կամ մյուս կողմը, Fortnite-ի կամ Among Us-ի մեջ երեխան հանդիպում է վիրավորանքների, ծաղրի, սպառնալիքների։ Մյուս խաղացողները ասում են. «Դու ոչինչ ես, քեզ ոչ ոք չի սիրում»։ Եվ երեխան սկսում է զգալ անհանգստություն, տխրություն, երբեմն նույնիսկ ինքն իրեն վնասելու մտքեր։ Որոշ խաղերում, օրինակ Roblox-ի կամ Minecraft-ի որոշ աշխարհներում,
Արդեն եղել են դեպքեր, երբ վատ մտադրություն ունեցող մարդիկ օգտագործում են խաղերը երեխաներին վախեցնելու, բռնության նմանակումներ ցույց տալու կամ շատ ավելի վտանգավոր բաների համար։ Եվ մի մոռացեք խաղի մեջ գումար ծախսելու մասին։ Roblox-ում կամ Fortnite-ում խաղը շարունակում է ասել. «Դեռ մի քիչ էլ խաղա, գուցե հիմա շահես»։ Երեխան սեղմում է, օգտագործում ձեր քարտը, եթե իհարկե այն պահպանված է հաշվում, եւ հազարավոր դրամներ անհետանում են առանց ձեր իմացության։ Այդպիսի խաղերը հատուկ են ստեղծված, որ երեխան չկարողանա կանգ առնել եւ շարունակի ծախսել։ Սիրելի ծնողներ, այս ամենը տեղի է ունենում ձեր տանը, երբեմն երեխայի սենյակում, գիշերը, երբ դուք քնած եք, բայց դուք կարող եք փոխել այդ ամենը։ Միասին խաղացեք կամ գոնե նստեք կողքին եւ նայեք, թե ինչ է կատարվում Roblox-ում, Minecraft-ում կամ Fortnite-ում, սահմանեք ժամանակ եւ օգտագործեք ծնողական վերահսկողության գործիքները։ Օրինակ, թե ինչ հետաքրքիր մարդկանց ես հանդիպել Among Us-ում կամ Roblox-ում։ Եթե մեկը խնդրի անձնական բաներ ցույց տալ, ինչ կանես։ Զրույցները դարձրեք միայն ծանոթ ընկերների հետ կամ ընդհանրապես անջատեք անծանոթների հետ խոսակցությունը Fortnite-ում կամ Minecraft-ում։ Սովորեցրեք ձեր երեխային, որ ոչ մի ընկեր չպետք է խնդրի անցնել այլ հավելված կամ տալ անձնական տվյալներ, անկախ նրանից դա Roblox-ում է, թե Among Us-ում։ Եթե երեխան զգա, որ դուք կողքին եք, ոչ թե որպես խիստ պատժող, այլ որպես հենարան եւ ընկեր, նա ինքը կգա եւ կասի. «Մամ, պապ, մի բան տարօրինակ է։ Եկեք միասին նայենք»։ Զգոն եղեք, սիրելի ծնողներ, համակարգչային խաղերը կարող են լինել իհարկե զվարճանք, բայց առանց ձեր ուշադրության դառնում են ամենավտանգավոր տեղը։ Ձեր երեխան արժանի է անվտանգ խաղալու, եւ դա սկսվում է ձեր սիրով, խոսակցությամբ եւ զգոնությամբ։ Սիրելի ծնողներ, եկեք մի քայլ ավելի խորանանք այդ երեկոյի մեջ, երբ ամեն ինչ դեռ թվում է սովորական, բայց իրականում արդեն սկսվել է անտեսանելի պատերազմը ձեր երեխայի հետ։ Ձեր 12-ամյա որդին կամ աղջիկը խաղում է, էկրանը լուսավորված է, ականջակալները ականջներին, ձայնը միայն խաղի ներսից է գալիս։ Դուք նստած եք սենյակում, ասում եք. «Ժամը քանիսն է դարձել»։ Իսկ նա, առանց հայացքը շրջելու, պատասխանում է. «Մի վայրկյան, հիմա կվերջացնեմ»։ Դուք հեռանում եք, դա ձեր վերջին հանգիստ երեկոն էր։ Հաջորդ օրը երեխան ավելի լուռ է, աչքերը կարմիր են, բայց ասում է. «Պարզապես քնած չեմ եղել»։ Դուք չեք կասկածում, բայց գիշերը, երբ բոլորը քնած են, նա նորից միանում է խաղին։ Այդ ընկերը, որին հանդիպել է 10 օր առաջ, արդեն գիտի նրա անունը, դպրոցի անվանումը, թե որտեղ է ապրում, ինչ է սիրում ուտել։ Երեխան ինքը չի հասկացել, թե ինչպես է ամեն ինչ պատմել, միայն զվարճալի էր խոսելը։ Հետո գալիս է այն գիշերը, երբ ընկերը ասում է. «Եթե իսկապես ընկերներ ենք, ուղարկիր մի լուսանկար, որտեղ դու ես, առանց հագուստի, ես էլ կուղարկեմ իմը, ոչ ոք չի իմանա»։ Երեխան վախենում է։ Նա մերժում է «չեմ ուզում» եւ այդ պահից սկսվում է սևը։ Ես արդեն գիտեմ քո մամայի անունը, հայրիկիդ աշխատանքը, քո դասընկերների անունները։ Եթե չուղարկես, կուղարկեմ բոլորիդ այն լուսանկարները, որ արդեն ունեմ քո հեռախոսից։ Երեխան սարսափում է, սկսում է լաց լինել անկյունում, բայց չի համարձակվում ասել ձեզ, որովհետև ամաչում է, վախենում է, որ դուք կմեղադրեք իրեն, կխլեք հեռախոսը, կզայրանաք։ Մի քանի օր անց դուք նկատում եք, որ երեխան գիշերները չի քնում, օրը գրեթե չի խոսում։ Ձեռքերը դողում են, երբ հեռախոսը զանգում է, դուք հարցնում եք. «Ինչ է պատահել»։ Իսկ նա ասում է. «Ոչինչ», բայց ներսում արդեն ինչ-որ բան կոտրված է։ Որոշ երեխաներ այդպիսի սպառնալիքներից հետո չեն դիմանում, սկսում են իրենք վնասել կամ, ավելի վատը, մտածում են, որ ելք չկա։ Սա հեքիաթ չէ, սա այն է, ինչ ամեն օր տեղի է ունենում հարյուրավոր ընտանիքներում, եւ ամենասարսափելին, դա սկսվում է մի անմեղ եկխաղանքից, մի անվճար ինչ-որ բանից, մի չաթում ընկերներից։ Սիրելի ծնողներ, եթե հիմա չզգոնանաք, վաղը կարող է ուշ լինել։ Այս գիշեր իջեք սենյակ, նայեք, թե ինչ խաղ է խաղում, ում հետ է խոսում, վերցրեք հեռախոսը, բացեք չաթերը, նայեք անուններին, հարցրեք. «Ով է սա»։ Անջատեք խաղի չաթը անծանոթների համար, անջատեք ձայնային հաղորդագրությունները,
ասացեք երեխային, եթե մեկը սպառնա կամ ստիպի ինչ-որ բան անել, անմիջապես ասա ինձ, ես քեզ չեմ մեղադրի, ես քեզ կպաշտպանեմ։ Եվ ասեք սա ամեն օր, մինչև հավատա, որովհետև եթե մի օր երեխան գա ձեզ մոտ և ասի «Մամ, պապ, վախենում եմ», դա կլինի ամենաթանկ պահը, բայց եթե չգա, որովհետև վախենում է ձեզնից ավելի շատ, քան այն անծանոթից, ապա վտանգը արդեն ներս է մտել, զգոն եղեք։ Այսօր, հենց հիմա, ձեր երեխայի կյանքը կարող է կախված լինել ձեր մեկ հայացքից, մեկ հարցից, մեկ գրկախառնությունից։ Զգոն եղեք, սիրելի ծնողներ։